Բարի քեզ, դուգդիտում եք մոամբան հայրեն, տաղավարում ձեզ համար գրկին, աշխատում է Անժելա Սարոյանը։ Խորհրդարանում ինտերպելացիայի կարգով լսում են Վրաստանի արտաքին գործերի նախարարին։ Իլիա Դարչյաշվիլին պատասխանում է Չինաստանի հետ ռազմավարական գործընկերության համաձայնագրի հետ կապված հարցերին։ Նախարարը խոսում է այն նպատակների մասին, որոնք արտացոլված են նշված հարչակավորում։ Նախորդին Վրաստանի խորհրդարանում պետական անվտանգության ծառայության ղեկավարը ներկայացրել է 2022 թվականի զեկույցը։ Այն տևել է մոտ 5 ժամ և ավարտվել ուշգիշերին։ 54 էջանոց փաստաթղթում Գրիգոր Իլուաշյանի շեշտը դրել է բռնագրաված շրջաններում տիրող իրավիճակի, հիբրիդային սպառնալիքների և ահաբեկչական գործունեության դեմ ձեռնարկվող միջոցների վրա։ Գերատեսչության ղեկավարը որպես գլխավոր մարտահրավեր անվանել է օկուպացիան, նշելով, որ պետական անվտանգության ծառայությունը գործադրել է առավելագույն ջանքեր երկիրական խելու ազգային շահերը և կայունության դեմ ուղղված անկանխատեսելի գործընթացներից։ Զեկույցի ներկայացումից հետո նիստը շարունակվել է փակ ձևաչափով։ Կառավարության ընդդիմախոսները պնդում են, որ չեն կարողացել սպառիչ պատասխաններ ստանալ իրենց հուզող հարցերին։ Անակլիային վտանգում է ոչ միայն նավահանգիստը, այլ անակլիայի ոչնախագծին սպառնում է օկուպացումը։ Այսպես է մեկնաբանել Վրաստանի պետական անվտանգության ծառայության ղեկավար Նոչամ Չիրեի շրջանում Ռուսաստանի Դաշնության ծովային ուժերի նոր մշտական բազայի թեման։ Ըստ Գրիգոր Լուաշվիլու, Օչամ Չիրեի ռազմական նավահանգստի ենթակառուցվածքը չի կարող ապահովել մեծ նավերի ընդունելություն։ Այս վիճակին հասնելու համար կպահանջվի առնվազն 3 տարի։ Նրա խոսքով, այսպես կոչված Օչամ Չիրեի նավահանգստի ենթակառուցվածքը ստեղծվել է 2009 թվականից 2011 թվականներին։ Վրաստանի պետական անվտանգության ծառայության ղեկավարը լրագրողների հետ զրույցում արդարացրել է նաև Օթար Փարցխալաձեին, ում նկատմամբ ամերիկան կիրառել է պատժամիջոց։ Գրիգոր Լիլուաշվիլու հաղորդմամբ նախկին գլխավոր դատախազի գործի հետաքննությունն ընթանում է պետական անվտանգության ծառայությունում Վրաստանի քրեական օրենսգրքի 319-րդ հոդվածի հիման վրա, ինչը ենթադրում է օժանդակել Օթար երկրապետության դեմ թշնամական գործունեություն։ Ըստ Լիլուաշվիլու, դատապարտվելու դեմքում նա կազատազրկվի 7-15 տարի ժամկետով։ Նրա պարզապանման պետաքնության մեկնարկից 2 օր անց գերատեսչությունը հարցաքննել է Օթար Փարցխալաձեին։ Օթար Փարցխալաձեի հետ կապված ոչ մի ապացույց չենք ստացել, չնայած նրան, որ դիմել էինք պետքարտուղարությանը, հայտարարել է Վրաստանի պետական անվտանգության ծառայության ղեկավարը։ Պետական անվտանգության ծառայության ղեկավարը լրատվամիջոցներին տեղեկատվություն է տրամադրել քաղաքացիական անկարգություններ կազմակերպելու դեպքի հետաքննության վերաբերյալ։ Ըստ Գրիգոր Լիլուաշվիլու, հետաքննության շրջանակներում հարցաքնված անձինք չեն կարողացել կասկածի տակ դնել տեսա- և աուդիո-ձայնագրությունների տեքստերի իսկությունը։ Հարցին, թե արդյոք պետական անվտանգության ծառայությունը ցանկանում է համոզել հանրությանը, որ գրողներն ու արվեստագետները երկրում հեղաշրջում էին ծրագրում, Գրիգոր Լիլուաշվիլին պատասխանել է, որ դա կպարզի հետաքննությունը։ Իգիտություն սեպտեմբերի 18-ին պետական անվտանգության ծառայությունը հայտնել էր, որ որոշակի խումբ Վրաստանում ապակայունացում է ծրագրում իշխանապահության նպատակով, իսկ գործում ներգրաված են կանվաս կազմակերպությունն ու հասարակական կազմակերպությունները։ Արկան մարտահրավերները չեն բացառում միջուկային զենքի կիրառումը տարածաշրջանում, հետևաբար անհրաժեշտ է չափավոր պրագմատիկ քաղաքականություն ուղարել ինչպես երկրի ներսում, այնպես էլ դրսում։ Այս մասին ևս հայտարարել է պետական անվտանգության ծառայության ղեկավարը։ Գրիգոր Լիլուաշվիլու հաղորդմամբ կառավարության ղեկավարությամբ յուրաքանչյուր գերատեսչություն մշակել է գործողությունների պլան, որը ցանկացած պահի կարելի է կյանքի կոչել։ Իսրայելի և Համասի միջև զինված հակամարտության 14-րդ օր, երկու կողմից զոհերի թիվը գերազանցել է 5000-ը։ Իսրայելը շարունակում է ռմբակոծել Համասի թիրախները Գազայում։ Պաղեստինի առողջապահության նախարարությունը հայտարարել է, որ բռնագրաված Հորդանանգետի արևմտյան ափին իսրայելական զորքերի հետ բախումների հետևանքով զոհվել է 6 մարդ։ Իսրայելի վարչապետը Գազայի սահմանի մոտ Գոլանի բրիգադի հետ հանդիպման ժամանակ ասել է, որ Իսրայելը ծանր հարված կհասցնի թշնամուն։ Ըստ շրջանառվող լուրերի, այսօր պետք է բացվի Եգիպտոսից շրջափակված Գազայի հատվածում մարդասիրական բեռների անցակետը։ Շուտով Իսրայելը ցամաքային գործողություն կսկսի Գազայի հատվածում։ Այս մասին հայտարարել է Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալանթը Գազայի հատվածում գտնվող իսրայելցի զինվորների հետ հանդիպման ժամանակ։ Գազան կարող ենք տեսնել հիմա հեռվից, շուտով այն կտեսնենք ներսից, հրամանը կգա, ասել է Յոավ Գալանթը։
Թուրքիայում Իսրայելի դեսպան Իրիթ Լիլյանն այլ դիվանագետների հետ լքել է Թուրքիան։ Ռոյթերսը գրում է, որ Իսրայելի դեսպանատունը հրաժարվել է մեկնաբանել նշված հարցը։ Այս շաբաթվա սկզբին Իսրայելի ազգային վտանգության խորհուրդը զգուշացրել էր իսրայելի քաղաքացիներին Թուրքիա չմեկնել։ Հայտարարվել է, որ իսրայելի քաղաքացիները կարող են թիրախ դառնալ Գազայի հակամարտությունից զայրացած մարդկանց կողմից։ Կոչ արվել նաև իսրայելի քաղաքացիներին, որքան հնարավոր է շուտ լքել տարածքը։ Վրաստանի դեղատներում առանց թույլտվության վաճառվել է ավելի քան 11,000 հոգեմետ դեղամիջոց, իսկ կարգավորող մարմինը դեղանատներում բացահայտել է մոտ 10,000 դեղամիջոց, որոնք ընդհանրապես հոգեմետ դեղեր վաճառելու որակավորում չունեին։ Այս մասին հայտնում է բժշկական և դեղագործական գործնեություն ու կարգավորող գործակալությունը։ Ըստ գործակալության, այս տարի 62 դեղատներում հայտնաբերվել է ալպորինի գործնեության 258 փաստ։ Կարգավորող մարմինը դիմել է դատարան հայտնաբերված խախտումներն արձագանքելու համար։ Բացի այդ, գործակալությունը չեղարկել է 14 դեղատներից 8-ի թույլտվությունը, իսկ 12 դեղագործի համար 3 տարի ժամկետով կասեցվել է աշխատանքի իրավունքը։ Ինգիտություն օրենքի խախտումների տուգանքը կազմում է 6-ից 16,000 լարի։ Թբիլիսիում կայացել է Հարավային Կովկասի մանկաբարձ գինեկոլոգների և պերինատոլոգների միջազգային գիտաժողովը։ Գիտաժողովը նվիրված էր վրացի գիտնական պետական մրցանակի դափնեկիր պրոֆեսոր Պալիկո Կինտրայայի ծննդյան 90-ամյակին։ Վրաստանում միջազգային գիտաժողովն անցկացվում էր 3-րդ անգամ, որին մասնակցում էին տարբեր երկրների առաջատար մանկաբարձ գինեկոլոգներ և պերինատոլոգներ։ Եվ վերջում տնտեսության և կայուն զարգացման փոխնախարար Մարիամ Քրուվիշվիլին հանդիպել է Արաբական Միացյալ Էմիրությունների տնտեսության նախարար Աբդուլլա բին Թուք Ալ-Մարիի հետ։ Հանդիպումը կայացել է Սամարգանդում ՄԱԿ-ի զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության գլխավոր ասամբլեայի շրջանակներում։ Հանդիպմանը մասնակցել են զբոսաշրջության ազգային վարչակազմի ղեկավարը և արտադիր Վրաստանում գործակալության տնօրենը։ Քննարկվել են տնտեսության տարբեր ոլորտներում երկկողմ համագործակցության առաջնահերթ ուղղությունները։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք երկու շաբթի օրը։ Եղեք առողջ, աշխարհին էլ խաղաղություն։